բարի գալուստ հրաշքների աշխարհ։Մի քիչ քնած, մի քիչ զարմացած, մի քիչ էլ շփոթված, սակայն բոլորը նույն նպատակով՝ լավ սովորելու։ Այո! Առաջին անգամ դպրոց ոտք դրած այլևս աշակերտները կազմ ու պատրաստրելի դպրոցներում են։ Ինչպես իրենք են ասում, եկել են, որ լավ սովորեն, ընկերներ ունենան, շատերն անգամ որոշել են ապագայի իրենց մասնագիտությունը։ Որտե՞ղ պետք է սովորեն։ Ինչ է սովորելու։ Դաս անել, ընկերոհանյայի լսեմ, բեկա խրոք պահել, որ դասեր սովորեմ։ Ես դասեր եմ սովորելու, որ ամեն հարցին պատասխանեմ, դառնալու եմ խոհարար, բժշկուհի, մարդկանց ուղղումը։ Լոռու մարզում նոր ուսումնական տարվա աղողանջների հետ հնչում են շնորհավորանքներ, մաղթանքներ, խոստումներ ու խոստովանություններ գիտելիքի օրվա կապակցությամբ։ Օրվա խորհուրդը դպրոցական մանկության հուշեր արթնացրեց նաև Լոռու մարզպետի մոտ։ Եվ ուղիղ 45 տարի առաջ ոտք եմ դրել այս ուսումնական հաստատությունում եւ ամեն անգամ Ծովակալ Իսակովի թիվ 23 միջնակարգ դպրոցում, երբ որ ես այցելում եմ, շատ վառ հիշողություններ ու տպավորություն եմ ստանում այս դպրոցից։ Ցանկանում եմ բոլորիդ մեծ հաջողություններ, մաղթում եմ մեր մանկավարժներին առաջին հերթին առողջություն, երջանկություն, որպեսզի մեր մատաղ սերնդին, մեր վաղվա ապագային, մեր երեխաներին, ովքեր հզորացնելու են մեր երկիրը, լավ դաստիարակեն, լավ կրթեն, ինչպես մեզ են դաստիարակել։ Շնորհակալություն ձեր սիրելի մանկավարժներ, բարի երթ եմ մաղթում բոլորիդ։ Բարի երթի մաղթանքին միանում են նաև իրենք մանկավարժները։ Դասվար Անահիտ Օհանյանը խոստովանում է, ամեն անգամ առաջին դասարանցի ընդունելիս հետ է գնում ժամանակի մեջ։ Ամեն անգամ նորից փոքրանում եմ, ինչպես ասում է Կոմիտասը, իջիր հասի երեխային ու երեխային քեզ հետ բարձրացրու։ Ապրում եմ այդ սկզբունքով, փորձում եմ միշտ լինել իրենց տարիքին։ Ես պարտավոր եմ իրենց հասկանալ, որովհետև ես իրենց տարիքում եղել եմ, իրենք իմ տարիքում չեն եղել, այնպես որ ես եմ փորձում իրենց հավասարվել եւ ինձ հետ բացացնել վեր։ Տալ այն ամենը, ինչ պետք է պիտանի մարդ լինելու համար, գիտելիքից զատ հայրենիքին եւ մարդկությանը եւ իրենց ընտանիքին պիտաններ լինելը ավելի բարձրաժեք եմ համարում եւ դա ցիրակում եմ այդ սկզբունքով։ Մաղթում եմ հոգու եւ երկրի խաղաղություն։ Գիտելիքն անգնահատելի արժեք է, հզոր ուժ, կրթված մարդն անպարտելի։ Լոռու մարզպետ Արամ Ղազարյանի խոսքով, դպրոցը ոչ միայն գիտելիքով զինողն է, այլև մարդուն ձևավորողն ու դաստիարակողը։ Նրա հավաստմամբ կրթության որակի դպրոցների շենքերի պայմանների բարելավման ուղղված մի շարք ծրագրեր են իրականացվում մարզում, այդ թվում նաև դպրոցաշինության։ Այսօր էլ մեր մարզում դպրոցաշինական լայնածավալ աշխատանքներ են ընթանում։ Մաղթանքս մեր դպրոցականներին մեկն է՝ լավ սովորել, լավ մարդ դառնալ եւ մեր երկրին ու պետականությանը նվիրված քաղաքացի մեծանալ։ Խորհրդանշական այսօրվա կապակցությամբ նախ եւ առաջ ուզում եմ շնորհավորել մեր առաջին դասարանցիներին։ Սիրելի փոքրիկներ, այսօրվանից ձեր կյանքում սկսվում է նոր եւ մի կարեւոր շրջափուլ։ Մաղթում եմ, որպեսզի ձեր կյանքի ճանապարհը լուսավոր եւ գունեղ լինի։ Խանդավառվեք ուսմամբ եւ դպրոցական տարիները ձեզ համար հիշարժան լինեն։ Մաղթում եմ ձեզ խաղաղ երկինք, բարեհաջող ուսումնառություն, դպրոցական վառ հիշողություններ։ Մեր հաջողությունների, ձեռքբերած գիտելիքների, կյանքի ճշմարիտ դասերի, մեծ ու փոքր հաջողությունների համար բոլորս առաջին հերթին պարտական ենք մեր մանկավարժներին։ Ուստի շնորհավորում եմ ձեզ
Ուխորին հարգանքով իմ շնորհակալական խոսքն եմ ուղղում սիրելի մանկավարժներ։ Համոզված եմ, որ ձեր սաները իրականություն կդարձնեն ձեր, իրենց ծնողների ու մեր բոլորի հույսերն ու երազանքները։ Բարի երդ ձեզ, սիրելի դպրոցականներ։ Սիրելի առաջին դասանցիներ, այս պատերի ներսում հուսում է ձեր մի նոր մանկության, շարունակության և պատանեկության հեքիաթը։ Բարի երդ։ Բոլորիս թարգանում եմ արդյունավետ, ողջամիտ տարի, խաղաղ տարի, որ նորի, գեղեցիկի, հրաշալի սկիզբն է սկսվում, և որ ամենակարևորը մեր սիրելի փոքրիկների, առաջին դասարանցիների համար շատ կարևոր և լուսավոր օր է, ինչպես նրանց համար, այնպես էլ ծնողների և բոլորիս համար։ Բարի գալուստ, սիրելի առաջին դասարանցիներ, բարի գալուստ, հարգելի և սիրելի աշակերտներ։ Մեր երկրում 2024-2025 ուսումնական տարում հանրակրթական դպրոցներում նախնական տվյալներով սովորելու է 409,996 աշակերտ։ 2024 թվականի օգոստոսի 30-ի դրությամբ առաջին դասանցիների ընդունելության էլեկտրոնային համակարգում հայտագրված է 34,780 առաջին դասարանցի, սակայն դպրոցների կոմպլեկտավորման գործընթացի արդյունքում այս թիվը փոփոխության ենթարկվի։ Լոռու մարզի 145 դպրոցներում կսովորեն շուրջ 2,600 առաջին դասարանցիներ։ Եվ ուրեմն, բարի երդ։ Անահիտ Կարապետյան, Աշխեն Սուրքյասյան, Անդրանիկ Եղազարյան, Հայկ Վարդանյան, թղթապանակ։